Ասեմ, որ ունենք նշանակում Վահան Խաչատրյան, Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի անշարժգույքի կառավարման վարչության պետ։ Պարոն Խաչատրյան, շնորհավորում եմ ձեզ։ Մեր քաղաքապետարանում բավական երկար ժամանակ աշխատում եք և կարծում եմ այն փորձը, որ ունեք, հիմա նոր հաստիքին էլ ավելի արդյունավետ կօգտագործեք։ Շնորհակալություն ձեզ։ Հիդրոմետ ծառայություն Նոյեմբերի 14-ից երեկը, նոյեմբերի 15-ից 19-ը սպասվում է առաստաղումների եղանակ, առավելագույն ջերմաստիճանը կգրանցվի շաբաթվա ընթացքում 14-ից 16 աստիճան տաքություն, իսկ նվազագույն ջերմաստիճանը կգրանցվի նոյեմբերի 15-ի և 16-ի գիշերը 0-ից 2 աստիճան տաքություն։ Այն Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում Երևան քաղաքի ճգնաժամային կառավարման բաժնում գրանցվել է 269 դեպք, որից արտակարգ իրավիճակների մասը 84, կենցաղային բնույթի 190 դեպք, կները 159 դեպք, ինքնակամ շինության 4 և կոմունալ կենցաղային հարցերով ստացված ահազանգների թիվը կազմում է 22, այսքանը շնորհակալություն։